Նայիր, ախալ քալաքելի, Մելիքյանի։ Սամծուխարոտ նայիրի դղես չուենթաներ տատարարիս, թումցա։ Ջավախքի երիտասարդ մարզիկ Նայիր Մելիքյանը հերթական անգամ փայլեց մրցապայքարի ասպարեզում, ցույց տալով իր անժխտելի տաղանդն ու կամքի ուժը։ Օրերս ապրիլի 26-ին Թբիլիսիում Գամմա FC-ի 1 բռունցքներով մրցաշարի եզրափակում Նայիր Մելիքյանը հաղթեց Վլադիմիր Իոսելյանին։ Մելիքյանը, ով հայտնի է ախալքալաքցի մականունով, առաջին ռաունդում հարվածեց Իոսելյանիի ծնոտին, ինչի արդյունքում հակառակորդը չկարողացավ ոտքի կանգնել եւ պարտվեց նոկաուտով։ Ջավախքի զավակը իր հաղթանակով դարձավ ոչ միայն ակումբի ամենաուժեղ ըմբիշը, այլև ստացավ գլխավոր մրցանակը 25000 լարիի չափով։ Այսօր հարցազրույց ունեցանք Նինոցմինդայի շրջանի այն մարդկանց հետ, ովքեր երկրպագում են Նայիր Մելիքյանին եւ մշտապես հետևում նրա մենամարտերին։ Վրաստանում վերջի տարիների ընթացքում մեծ զարգացում է ապրել մարտեր առանց կանոնների, ավելի կոնկրետ կուլաշնի բոյ մարզաձևը, սա ընդհանրապես ամբողջ աշխարհում զարգացած արդեն մարզաձև է, այս տարի էլ Վրաստանում կազմակերպվեց մեծամասշտաբ նման մրցույթ, որտեղ մասնակցեց ախալքալակից Նայիր Մելիքյանը, այս մրցաշարը տեղի ունեցավ տարբեր Վրաստանի քաղաքներում, երկու անգամ դա կայացավ Բաքուրանում, որտեղ անձամբ ես եմ գտնվել եւ եզրափակիչ խաղերը արդեն պայքարները տեղի ունեցավ Թիֆլիսում։ Այդ երկու անգամվա ընթացքում ես գտնվել եմ այնտեղ, Նայիր Մելիքյանը մասնակցելով երկու անգամն էլ հաղթեց հենց առաջի ռաունդի, առաջի րոպեներին, ընդհանրապես շատ կամային հատկանիշներ ինքը ունի եւ Վրաստանում ճանաչված մարզիկ է, ինչպես նաեւ ամբողջ միջազգային ասպարեզում էլ նա հանդես է եկել տարբեր մարզաձևերով, իսկ այս կուլաշնի բոյերը օլիմպիական սիստեմ էր, այսինքն պարտվողը պայքարից դուրս էր մնում եւ հաղթողը ասում էր մյուս արդեն փուլ։ Այնտեղ ասեմ, որ ինչպես նաեւ Նինոսմինդայից էլ կային Բաքուրանում երկրպագուներ, այնպես էլ շատ կային ախալքալակից, ընդհանրապես Վրաստանից էլ շատ կային, մենակ մեր այստեղ Ջավախքը չէր երկրպագում, նաեւ դրսի ժողովուրդը, վրացիները շատ են սիրում Նայիր Մելիքյանին, որովհետև ինքը համ լավ սպորտսմեն է, համ լավ մարդ է, իսկ 2 օր առաջ ամսու 26-ին տեղ ունեցավ եզրափակիչ փուլը արդեն, Նայիր Մելիքյանը կրկին անգամ փայլուն այնտեղ հաղթանակ տարավ, հենց էլ առաջ ռաունդի, առաջ րոպեին նոկաուտով հաղթեց եւ ստացավ գլխավոր մրցանակ, այնտեղ 25000 լարի էր եւ նվաճեց գոտին Վրաստանի, ապագայի մասին չեմ կարող կոնկրետ ասել, բայց երկու խոսքով էլ ասեմ Նայիր Մելիքյանի մասին, նա պարապել է Կյոկուշինով, դարձել է Եվրոպայի չեմպիոն, տարբեր մարզաձևերով է մասնակցել միջազգային ասպարեզում, էլի մարտեր առանց կանոնների եւ հիմա այս մարզաձևը կուլաշնի բոյը, որը մեծ ինքը ես տեսնում եմ ինքը մեծ ապագա ունի, արդեն Վրաստանը իրան հավասարը չունի, որովհետեւ շատ ինքը ուժեղ է եւ որպես ասեցի մարդկային, որպես կամային ինքը մեծ ոգի ունի եւ այս ինքը ընդհանրապես սպորտին շատ լուրջ է վերաբերվում եւ ապագայի մասել երևի թե սրանից հետո ինքը արդեն դուրս կա ավելի լուրջ միջազգային մրցաշարերին, որտեղ էլ ես հուսով եմ, որ ինքը մեծ էլի արդյունքի կհասնի, եւ մաղթենք իրան մենակ հաջողություն եւ առողջություն։ Մենք էլ շատ հպարտ ենք, որ ունենք նման լավ մարդ, նման լավ մարզիկ Ջավախքից։ Մեզ նինոցմինդացիներից համար մեծ պատիվ է մեր կողքին ունենալ նման մարզիկ, ով մասնակցել է բազում մենամարտերի եւ հիմնականում հաղթանակ տարել, դրանով իսկ բարձր պահելով Ջավախքի անունը։ Ամսի 26-ին ինձ համար շատ կարևոր օր էր, քանի որ ես Նայիրի Մելիքյանին միշտ հետևորդն եմ եղել, միշտ հետևել եմ իր հաղթանակներին, մրցույթներին ու շապից շատ ուրախացա, որ ինքը հակառակորդին նոկաուտով հաղթեց։ Ու ես շատ հպարտ եմ, որ մեր Ջավախքում կա նմանատիպ հզոր երիտասարդներ եւ շատ կուզեմ, որ իրենք շատ լինեն Ջավախքում, քանի որ Ջավախքը միշտ եղել է հզոր
տղաներով եւ միշտ պետք է լինի շարունակական։ Եվ իհարկե ուզում եմ նրան շնորհավորել 25000 լարի բարգեւատրության համար, ինքը արժանի էր իրոք, ինքը ավելին է արժանի եւ ցանկանամ գա որպեսզի ինքը շատ ու շատ անգամներ հաղթանակներ գրանցի։ Շնորհակալություն Նայիրին, որ ջավախքում է ծնվել եւ զբաղվում է այդ սպորտով։ Ազնվորեն ես քսեմ, ես բոլորի մարդերին միշտ հետևեմ գա, այսինքն Արմանի մարդերին հետևեմ եւ մեծ հաջող կստանամ մեր տեղոցը բոյելից, այսինքն նրանց հաղթանակներից մեծ հաջող կստանամ եւ իսերդան շնորհավորում եմ նրան հաղթանակի համար, ցանկանում եմ առողջություն, հաջողություն, երջանկություն ամենալավն ու բարին։ Նայիր Մելիքյանն իր խոսքում միշտ նշում է, որ իր միակ ապավենն ու հույսը Աստվածն է։ Հենց դրա համար անվերապահորեն ծառայում է Աստծուն եւ առաքելական եկեղեցուն։ Կամայի մրցաշարը իմացա, որ Վրաստանի մեջ կար։ Նախքան այդ կաման ես մասնակցել եմ Ռուսաստանում ամենաուժեղ տղեկի հետ։ SNG-ի первый նոմերներին եմ գրել, բայց անարդարացիորեն իմ մենամարտը չեն տղել ռուսները ու այստեղ տեսա, որ իմ հայրենիքի մեջը Գամայի մրցաշարեր են բնում ու իմ ընկերս համարզիչս ասաց, որ գնանք մասնակցենք ու ավելի շատ հաճելի եղավ։ Այդ սկսվեց այս Grand Prix մրցումը 73 քաշ, կակրած էդի շատ հարմար քաշ էր իմ համար ու սկսեցինք մասնակցել ու Աստծո կամքով մենք հաղթահարեցինք առաջինը Աստծո կամքով ու ես շատ կապված եմ Աստծո հետ ու ամեն մի հաղթանակս կապում եմ միշտ Աստծո հետ։ Ուզում եի ես իմ հաղթանակը իրոք նվիրեի 1915 թվականի ջարդի նահատակներին էի ուզում նվիրեի։ Հերթական հիմա մրցումս այս տրամես բուժեմ, պետքա մասնակցեմ չեմպիոնական մենամարտի համար։ Բեկա Կորտավայի հետ, չեմպիոնի հետ պետքա կապնեմ։ Աստծո կամքով պետքա հաղթենք անպայման, որ տեսնեմ մեր ջավախքը ուժեղ է շատ, հզոր է։ Ուզում եմ հասնեմ UFC կամ էլ բեռնակալ։ Բեռնակալն էլ այս սպորտաձևի ոնց որ UFC-ն է, էլի տենց ասեմ, Օլիմպիադան է։ Ու ասա անկով պետք է հասնենք այդտեղ ու հաղթենք, ներկայացնենք մեր Վրաստանը, մեր Հայաստանը ու մեր ջավախ լեռնաշխարհը, որ ես մենամարտ եմ ունենում, ամեն մի ջավախցին պարտադիր ներկայա լինում ու ինձ շատ ուժ են տալիս, իրոք մի հատ խոսք կա, հին ասացված կա, ասում եմ մի ձեռը ձեռա լվում, երկու ձեռքը միշտ երես չէ, այդպես ու յուսին ջավախցիների ցավը տանեն միշտ իմ հետ են։ Ձեզ էլ շնորհակալ եմ, իրոք ձեր Փարվանա լրատվականից իրոք շատ շնորհակալ եմ, միշտ տեսնում եմ, որ միշտ անտարբեր չեք իմ հանդեպս, թող Աստված օրհնի ձեզ ու լիքը Աստծով ու իրար հետ, լիքը հաջողություններ ձեզ, ուժեղ լավ եթերներ ձեզ։ Նայիր Մելիքյանի հաղթանակների եւ նվաճումների մասին մենք դեռ շատ կլսենք։ Մնում է միայն մաղթել Նայիրին նորանոր հաղթանակներ, համառություն եւ անսպառ ուժ։ Թող որ մեր մարզիկը լինի հայ ազգի հպարտության եւս մեկ աղբյուրը։